գիտեն, որ Գյումրի եկեղեցականները, այսպես ասած, ցանկանում են բոյկոտել եւ չթողնել այդ վիժվածքին յօդվել եկեղեցին եւ բնականաբար գալու է ոստիկանությունով։ Ես կհորդորեմ, որպեսզի եկեղեցու դռները ներսից փակվեն, մխվեն հաստ փեդերով եւ հոգեւորականները մնան ներսում, ապավինելով իրենց Աստծո զորությանը։ Բայց նաև ես կցանկանամ, ես դիմում եմ հորդորով բոլոր գյումրեցիներին, որպեսզի մեկ մարդու նման գան եւ կանգնեն յոթ վերք եկեղեցու առաջ եւ չթողնել մտնել եկեղեցի։ Ես նաև ակնկալում եմ, որ իմ կողմից հարգված միակ հոգեւորական Աճապարյանը եւս կասի այն, ինչ որ ասում եմ ես, իհարկե կուլտուրական բառապաշարով։ Ակնկալում եմ, որ Գյումրիի նախկին քաղաքապետ կոչված Վարդան Ղուկասյանը, իմ անուն ազգանուն կրողը, կունենա համարձակություն, մի որտեղ տեսակ համարձակություն ուներ ընտրվելու, նույն տիպի համարձակության կոչով դիմել իր ժողովրդին, իր ընտրողներին, թեկուզ դրանք քիչ են եղել, բայց եւ այնպես, որպեսզի գան եւ թույլ չտան, որ մտնի եկեղեցի։